Ավելի քան 400 միլիոն մարդ լսել է ծովահենների մասին այս երգը, անցնելով Դիսնեի Կարիբյան ծովի ծովահենների քարանձավների միջով։ Սակայն նրանցից քչերը գիտեն դրա ստեղծման պատմության մասին։ Բանն այն է, որ 1960-ական թվականներին ինքը Walt Disney-ն էր խնդրել Ֆրանսիս Աթենցիոյին երգը գրել այս ատրակցիոնի համար։ Տարիների ընթացքում ատրակցիոնն այնքան է դուր եկել այցելուներին, որ այն ոգեշնչել է բոլոր ժամանակների ամենահաջողակ ֆիլմերից մեկի՝ Կարիբյան ծովի ծովահենների ստեղծումը։ Այս աշխատանքը Ֆրանսիս Աթենցիոյի համար մի նոր հորիզոն է բացել Դիսնեյում։ Նա ատրակցիոնների զբոսայգում հեղինակել է նաև Անիծված ամրոցը, Տիեզերական լեռն ու այլ ատրակցիոններ։ Աթենցիոն մի նոր մակարդակի է հասցրել հռչակավոր Մերի Փոփինս, Պինոքիո և այլ մուլտֆիլմերում օգտագործվող անիմացիոն հմտությունները։ 98 տարեկանում մահացած այս ծաղանդավոր անիմատորի աշխատանքները դեռ երկար տարիներ ուրախություն կպարգևեն զբոսայգու այցելուներին, ինչը նաև հանդիսանում էր վերջինիս երջանկության աղբյուրը։